Թեհրանում այսպես են տոնում Լոզանու մեծ վեցնյակի ձեռքբերած համաձայնությունը, որով Իրանի կողմից միջուկային ծրագրի համարապակման դիմաց արևմուտքը հանում է պատժամիջոցները։ Ձեռքբերված համաձայնությունը կարևոր է նաև Հայաստանի համար։ Կայան երկիրը, որը ժամանակին ներկայացում էր նույն Եվրոպայի և Ամերիկայի կողմից որպես վտանգ տարածաշրջանի համար, այդ երկիրը կարող է դառնալ որպես ոչ թե վտանգ, այլ հնարավորություն զարգացման համար։ Արևմուտքը Իրանի նկատմամբ պատժամիջոցներ սկսել է կիրառել 2006 թվականից, Իրանի ապրանքաշրջանառությունն արտաքին աշխարհի հետ կասեցվեց։ Իրանը բարձրացրեց ներմուծման իր մակսատուրքերը, այդպիսով փորձելով որոշակի օրենք փոխհատուցել իր տնտեսական վնասները։ Պարտիկները շատ բավական դժվար, բարդ բանակցողները եւ այդ տնտեսական այդ համագործակցության մեջ քայլանող։ Այսինքն իրենք ոնց որ ասում են 1000 չափում են, մեկ կտրում են այդ տարբերակով եւ գործ կանեն եւ նաեւ ներդրումներ կանեն, երբ որ իսկապես իրենց շահը շատ կարեւոր է։ Պարոն Խաչատրյան 1955 թվականին եղել է հայ-իրանական կառավարական հազար ժողովի անդամ եւ հիշեցնում է տնտեսական բազմաթիվ համաձայնագրեր են կնքվել Իրանի հետ, որոնցից այսօր 1-2-ն են միայն իրագործվել։ Նրանք պատրաստ են նույնիսկ ներդրումներ անել եւ մեր պահական հայրիտ գործարանի վերագործման համար։ Հայաստանի գործատունների միության նախագահը չի կարծում, որ Իրանի նկատմամբ պատժամիջոցների վերացումը մեծ օգուտ կտա Հայաստանի։ Չի բացառում, որ հայկական ինվեստորները կարող են, ինչպես Վրաստան, գնան Իրանի ազատ տնտեսական գոտներում բիզնես հիմնադրեն, քանի որ տասնյակներով 20 տարի 2 տասնյակ տարի հարկերից ազատվում են։ Հարևաններից Հայաստանի հետ ունենալով առավել ջերմ հարաբերություններ, Իրանը արդյոք օգտագործի մեր երկիրը դեպի Եվրոպա տարածիկ ճանապարհ։ Կարող էին նրանք Հայաստանով դեպի տուրիստներ Վրաստան թափանցել, բայց բեռների փոխադրման առումով առանձնապես Հայաստանը դեռևս տրանզիտ չի ծառայել։ Միջդարձ Վահագն Խաչատրյանի համոզմամբ Եվրոպային հիմնականում հետաքրքրում է իրանական գազն ու նավթը, իսկ այս էներգակիրների տարածիկ փոխադրումը Հայաստանի տարածքով հնարավոր է դուր չգա ռազմավարական դաշնակից Ռուսաստանին։ Մենք պետք է կարողանանք որպես երկիր գնահատել, արդյոք արժի գնալ դրան Ռուսաստանի հետ հարաբերությունները վատացնելը, բայց տնտեսական առումով Հայաստանը դրանից միայն եւ միայն կշահի։ Ըստ տնտեսագետների, եթե Հայաստանը ցանկանում է լինել պլատֆորմ Եվրասիական տնտեսական միության եւ Եվրամիության միջև, պետք է Իրանի հետ ճիշտ փոխհարաբերություններ մշակի։